Ora, bollerin zete arsene yev merjane yev aysom meg voroshetsink nkarenk aispisi prank yev aispes ais prank-ը կոչվում է I Buben-ով prank, այն անում է կարանում, որ մենք զանգում ենք ինչ-որ մարդու եւ նրան ամեն մի տառով սկսվող բառ ենք ասում, ոչմ այդպես տեքստ ենք կազմում, նրա հետ խոսում ենք։ Դա շատ ծիծաղալի է ստացվում, շատ հետաքրքիր, նրա համար այսօր մենք որոշեցինք այդ prank-ը անել, որտեվ համեն Հայաստանում հենց հիմա է մոդան գնում, իսկ Ռուսաստանում սա անկել է 7 ամիս առաջ։ Եվ այսպես հիմա մեր մոտ պլանշետի դիմաց կա I Ben-arane եւ այս պլանշետով նաեւ մենք կզանգենք Messenger-ով մեր ընկերին, որը անունն է Սերգեյ Թամադյան։ Մենք առաջինս նրան կզանգենք, եթե նա չվերցնի, ուրիշի մենք կզանգենք։ Չէ, տեսեք։ 3 2 1 Զանգը կոնյա այս բուբենը։ Գնաց ու բացում ենք միանգամից այս բուբենը։ Ալո։ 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 Սեր Բալուս։ Այ, Բալուսը շկա։ Գործը ո՞նց է։ Գործերը ո՞նց է։ Լավ, ինչի՞։ Դե հավա էլի։ Ալո։ Ես իմ հավա էլի։ Զանա Wi-Fi-ի մոտ։ Զանգում եմ, որ տենամ ի՞նչ ես անում հիմա։ Ես իմ բանը։ Է, դե ասա լոգշի տակ ես էլի։ Ինչ? Լոգշի տակ ես էլի, է, դե ասա։ Հյուրեմ գնաց արս։ Ահա։ Թութակ ունես էլք։ Թութակ։ Ա, թութակ։ Արա պրանք ես էլի վրես անում արս։ Սերգեյ, վրա փորձնական մի 2-3 անգամ արել եմ, անջատիր։ Ոշում 3-2 անգամ արել եմ, հիմա նա ջոկեր շու, դրա համար մենք կշարունակենք ուրիշին։ Ոշում ջոգի, Սերգեյ ջան, հարամ արի, հաջող։ Հիմա զանգում ենք իմ դասարանցի Սերժին, այսօր դասարանցիների օրն է։ Ալո, բայց ես Սերժին կան, յա։ Ալո։ Բաբարը, բաբալ։ Գործերդ ո՞նց է։ Դաս արել ես։ Դաս արել ես։ Երբ։ Զրա։ Զրալը։ Էй, դե ասում եմ զրաս, վայ խառնեցի։ Ընտրել ես ապեր։ Ինչ։ Ընտրել ես։ Չէ, ավելի դուք։ Թափառական ես էլի։ Ժամը քանի՞ է, ալո, մյա ժամ ասա։ Ժամը 8:20։ Ի, արդեն այդքան նորա։ Լավ, լավ։ Խնձոր կեր, գիտես, գիտնականները ասում են խնձորը համով բանը։ Ցախալու кайֆեր եմ անում էլի վրդ։ Կատակ եմ անում, կատակ։ Այսօր դու չես գերե։ Ղարաբաղցի ու դու չես, խի դու չես գերե։ Ճուտերը հավայ ձուեր են վերում, որ դու ճուտես։ Ճուտերը։ Мама, ты что, часы, вот зубы ты сам пойман. Я. Ну шмар муве, Сергей. О, сэр. Что на донца? Что на? Вот, ты что чунес? Часы шун чунем. Ба пани румес керакерум. Բանի ռում ես կերակրում։ Ջուր է դե։ Ռնգեղ ջուր ունես։
slovata, če? Vaj, de konzervovka ti manda. Tu nes apeč, tu nes. Žabu nijem otkavo, ali ne želi. Ure, sor curt, evo, curte, če je sor? Curte, če je sor? U, pihet vonca. Pihet. Kjallam kata ke manu. O, voč. Futbol je sor genan kagalu. Futbol kagalu. Ej, kuj lavite tak? Lav, stara je prcate, čekane. Apo je vašem bane pranke, ano maj bube. Nekaj, nekaj? Aj bube prank. Ona kohi gleda na piha moca. Ja veš, mislim, ja ste si čme se skutek, men kada tane cim gjerku zan, gjev jerku sne, ja na lista svet, selke i jake džogeske sveš, pa se žihet. Antireč. Antireč. Je to čas druge, kaj bi zem drekla, kjež? Je pa piskatove, kaj skanolim. A jo, ste sun, da te rašen sa kjana. Bekonjen me užane. Ste sun, kandipen. Bye, bye.